սիրուլներս, մենք դուրս եկանք գնանք խանութ, հա, Մաշան անար։ Իջնենք խանութ, գանք տորտի գտնեմ, ընթացք անպայման կնկարեմ, Սոֆիաս ոնց որ թե ուզում ա քնի։ Նար, արի ստեղ, նար, տեղ չենք գնում, արի ստեղ։ Սիրելիներս, նորից ասում եմ բարի լույս։ Մենք գնացինք խանութ, եկանք, ինչ որ պետք էր տորտիկի համար վերցրել եմ։ Հիմա ասեցի մի փոքր նստեմ, սրճեմ, ու արդեն անցնեմ տորտիկին։ Ուրեմն ընթացքը ձեզ կնկարեմ, ոչ ամբողջությունով, բայց մաս-մաս կնկարեմ, անպայման կկիսվեմ ձեզ հետ։ Չնայած որ ուշուշ եմ թխում, բայց որ թխում եմ համովարին։ Հանում են իմ թպացները։ Նար, գաս կանվետու, տես լե մաման կեզ ինչ արել։ Նարեքի սիրատ շոկոլատնա, իմի ճայլոց շոտ խոմովա։ Կինդր սյուրպրիզի համունի ինքը, է որ հազար անգամ ավելի լավ այս վերցնեմ կինդր սյուրպրիզը։ Տալիս եմ, տալիս եմ։ Սենց այսպիսի տեսք ունի, մեջը սենց կաթնային ինչ-որ նա չինկա է, շատ համում է, շատ։ Դե ինչ սիրելիներս, ես արագ-արագ սուրճը սխմեմ, անջատում եմ տեսախցիկը, ու արդեն տորտիկը թխելու ընթացքում կմիանամ նորից ձեզ։ Նորից ողջունում եմ իմ սիրելի բաժանորդներին, մաղթելով լավ օր։ Սիրելիներս, ասել եմ, որ այսօր տորտիկ եմ ուզում պատրաստեմ, ու հիմա արդեն սկսենք, տորտիկիս համար ինձ անհրաժեշտ է 7 հատ ձու, ալուր, մակտո ալուրն եմ օգտագործելու, մի բաժակ ալուր, մոտ 200 գրամ և 200 գրամ շաքարավազ։ Ուրեմն սկզբի համար ձուն, սպիտակուցը և դեղնուցը առանձնացնում ենք։ Սոֆյան կողքը սպարկած, իրան շատ լավ արկում, երկում է, շատ ուրախ տրամադրություն այսօր իրա, չնայած որ առավոտյան լացում էր, չէր թողնում ինձ։ Իսկ այն արեկը չեք պատկերացնում, թե հիմա ինչ չարաճճի գործով է զբաղված։ Նարեկ, բա կարելի է տենց բան անել, իմ արեկ։ Սաղթեն առանձնացրի սպիտակուց տեղնուցից, հիմա միքսերով խպենք, ինքան որ պրպրի լավ։ Ստացվեց ժողովուրդ, հիմա աստիճանապար ավելացնում ձվի դեղնուցը։ Սպեզենն արդեն պատրաստա, հիմա աստիճանապար ավելացնում եմ ալյուրը, ինչպես արդեն ասել եմ, մի բաժակ ալյուրը պետք մեզ, մոտ 200 գրամ,
Եսպես մաղով քիչ-քիչ ավելացնում եմ ու փայտե գդալով երեխեք, եթե ուզում եք, որ բիսկվիտը բարձանա, կյանքում երբեք ալյուրը չխփեք միքսերով, չի կարելի, միշտ ձեռքով աշխատեք, ալյուրը ձեռքով խփեք. Եթե հետևեք իմ աշխատանքին, ոնց որ ես եմ արել, հաստատ ձեր մոտ եք ստացվին այնպես, ինչպես որ իմ եք ստացվում. Նարեք ինչ ես անում իմ տղա։ Նարեք, կմնես մի արացավը տանեմ։ Գնախաղա էլի։ Դուք մենակ տեսնեք, թե Սոֆյան ոնց է հետևում իմ աշխատանքին, ոնց որ մի հատ մեծ մարդ նստի ու նայի, թե ինչ եմ անում։ Իսկ այմ աղջիկը մեծանա ինքնեկա, չէ՞ ուտիկ սկսելու, մաման քեզ լավ գործիքներ ա սովորացնելու, ոչ թուրին, հա՞ բանձես։ Սոֆյան հետևում ա թե իրա մաման ինչ անում, իսկ Նարեկը լրիվ ազատություն ստացած, ինչ հասցնում ավիրում ա տունը, տեսել ա զբաղված եմ, վսյո, ինչ ուզում անում ա։ Իրա վրա չեմ խոսում, չեմ ասում, չի կարելի, ընգեմ օր քորը, կատակով ասաց, երեխիք, պատրաստ այս ձեզպիսի համորը, հիմա գնամ կացան յուղեմ, յուղաթուղթը դնեմ, երեխեք, ուրեմ բիսկվիտը թխելու համար ես նախ ընտրում եմ այսպիսի կացա, որովհետև շատ լավ ստացվում իրա մեջը, ճիշտ է, կարող է ոմանք էսի ընդունում են որպես հնություն ոչ ժամանակակից, բայց իմ համար հնություն ու նորբան չկա, այն ինչը իմ ձեռքի տակ հարմարա, հետ է օգտագործում եմ։ Հիմա խմորը լցնում ենք այստեղ ու դնենք արդեն գազօջախին։ Ուրեմն կրակը պետք է մարմար, շատ մարմար դանենք, որ հանկարծ տակը չկպնի, չվառվի թխվածքը, ու գազօջախին պետք է մնա 30-ից 40 րոպե, ու արդեն պատրաստ կլինի, դե ինչ ես ունեմ գազօջախին, ու կմիան ամեն ժամանակ, երբ արդեն բիսկվիտս պատրաստ կլինի։ Սիրելիս, քանի դեռ բիսկվիտը գազօջախին է, ես ուզում եմ պատրաստեմ, ուրեմն Սլիվկայով եմ սարքելու, Շանտիպակ ֆիրման ա Սլիվկան, շատ-շատ եմ հավանում, շատ տնտիր Սլիվկայ ա լինում սրանով, Սլիվկեն դեցնում ենք մի փոքր, հերիքա հիմա, հիմա միքսերով խփում ենք Սլիվկան, ու աստիճանաբար հավելացնում ենք խտացրած կաթը, ըստ ձեր ցանկության, ինչքան ուզեք քաղցրությունը լինի, բայց խորհուրդ կտամ շատ չավելացնեք, որպեսի ջրիկ չստացվի կրեմը, իսկ եթե քաղցրություն դուք ավելի քաղցրեք սիրում, ավելի լավ է խտացրած կաթի փոխարեն շաքարի փոշի ավելացնել, կամ միստը կամ խտացրած կաթի հետ միասին նաև շաքարի փոշի ավելացնել։ Thank you.
արդեն պատրաստել, մայ սենց պնդվել է նաև գիսկիչիերը մնում, մոտ 3-4 րոպե եմ խփել ու ինքը արդեն պատրաստը։ Դե ինչ, դնեմ սառնարանում, մինչև բիսկվիտս կլինի ու արդեն զարդարման պրոցեսը կանկարը։ Դե ինչ, ճանիկներս, իմ բիսկվիտս արդեն պատրաստա, ուրեմն բաժանել եմ 3 մասի, անկեղծ ասած մոռացա ցույց տամ, թե ոնց է ստացվել։ Բաժանել եմ 3 մասի, հիմա շերտերին կրեմը պետք է քսեմ ու արդեն ասել եմ, որ միջուկի համար օգտագործելու եմ բանան, բայց հիմա արդեն երևի կավելացեմ, սառցախցիկում տեսա ունեմ կլուբնիկ ունեմ, մի շերտը բանանով կանեմ, մյուսը կլուբնիկով, ավելի յուրահատուկ կլինի։ Պացքից գոհեմ, լավ աստաց։ Հիմա բանանները դնենք, այսպես։ Ուրեմը, ընդհանուր դիզայնի համար ես կլուբնիկ էի ուզում, բայց չկար մեր մոտ, ափսոս։ Այս դե ոչ ինչ, ամուսնուս կասեմ կբերի, իրիկունը կլուբնիկներով արդեն կզարդարեմ ու կգնանք շնորհավորելու։ Իմ կեսը այդ խվացքերին շատ-շատ է սիրում, այն ահավոր շատ։ Հաջորդ շերտը դրեցի, բերեմ կլուբնիկան դնեմ ու երրորդ շերտը արդեն։ Ուրեմն պարզվեց սառցախցիկում անգամ ունեմ գալուբիկա, հայերեն տարբերակը եթե չեմ սխալվում հապալաս, նու հաստատ չեմ հիշում, այ ոնց որ հապալասներ, նու գալուբիկա այսպիսի, ինչ ա կոչվում, կարա կոմենտներում գրեք, անկեղծ չգիտեմ, չեմ հիշում։ Հիմա կլուբնիկը բաժանենք 2 մասի, դրանք այսպես, հապալասը երևի թողնեմ ընդհանուր դիզայնի համար, մեջ չեմ դնի, որ ամուսինս բերի կլուբնիկի հետ ընդհանուր դիզայնը կանեմ հապալասով, գալուբիկայով։ Չգիտեմ անկեղծ ինքը հապալասա հայերենը թե չէ, ընդանենք այդպես էլ ալինում, չի մանալ նամոտ չի։ Մենակ վատը էնը, որ պտրտում ես պշրվում է, ինքը չի ստացում ենց, ոնց որ ուզում են, ոնց որ թարմը կլիներ։ Այս է կարևորը համնա, մեկը այս մեջնա, չի էլ էրևում, բայց համա յուրը հատուկ արնում շատ, համ ու արնում, ինչպեղ աչկաչապովը հանել է իրա, հիկեց։ Այսպես ու արդեն երրորդ շերտն եմ բերում դնեմ, ահա երեխեք, երրորդ շերտն է դրեցի, հիմա այսպես սխմում եմ, որ ինքը լավ կպնի իրարից։ Ժողովուրդ ջան, հիմա արդեն ընդհանուր տեսքի վրա աշխատեմ, ոյ ոյ ոյ,
Sofia jan, sus, erekhin artnatsov khnel er. Artnatsov na chi toghni gortsanam. Jogurt jan tortas patrasta. Չէ, ես որոշեցի գալուպիկաները հլովող գնեմ զարդարեմ, եսպես, հետո գլուպնիկները կավելացնեմ. Նարեկը վերանը բացած, կողքս կանգնածա, գիտի հեսա պետքա ուտի. Նարեկ սիրուն, նա տորթիկը, Նարեկ նուտելու է տորթիկը, երեխեք տորթի ընդհանուր տեսքը, արդեն երրորդ վիդյո կնկարեմ, արդեն որ գիշերը գնանք շնորհավորելու, ընդհանուր տեսքը ընդեղ, չի, չէ, անեմ ես մի կպի, ես կես հեսա, ան, ոնձոքս, Տորթի ընդհանուր տեսքը երրորդ վիդեոյի մեջ ցույց կտամ, որ արդեն գլուխնիկներով լինի, որովհետև ես հեսա պատրաստում եմ, ու վիդեոն տեղադրեմ արդեն, էլի ես ուզում իմ արիշ, ճամ, Սոֆիաս ինչպես միշտ բարձր տրամադրությունով երգում է, հիմա էլ Նարեկն է մոտս հետապնդում է, թե ինչ եմ անում, մի հատ է իրիկոնը կավելացնեմ, գլուխնիկան, ու վսյո, դովքս պատրաստան, Նարենքոմ, հա, դաժը անգամ, Նարենքոմ, հլի իչ արևս, դաժը անգամ ուզում եմ ասեմ, սենց հաշատ սիրուն, եթե անգամ չավելացնեմ լումնիկը, շատ սիրուն անայվում, ոմա, հեկեր, Հերցը, ապի իմ արելու, ժողովորդը, երեխեք ես է տորթիս ընդհանուր տեսքը, այն իմ Նարեկնա, Նար լավնա, չէ մի կպի, Համովա, հա? Համովա նար? Չէ, համով, չէ, հետ հետ դրեց տորթի վրա, լավն է, լավը չէ, դե լավ երեխեք ճան այսօրվա համար այս քանը, երորդ վլոգս կլինի կամ գիշերը կամ վաղը առավոտյան կգցեմ, արդեն որ գնանք շնորհավորում, Դենց յուրիներ սիմ տորդի կարդան պատրաստա, այսօրվա համար ես քանը, կհանդիպենք վաղը միջ, վաղը պակա-պակա։